Ինչ վերաբերում ամենակարևոր հարցին, Նիկոլի խաղության օրակարգ. 1.5 տարի ամեն օր ինքը խոսել է տարածաշրջանում խաղության դարաշրջան բացելու ու իր օրակարգից. Անցած տարի այս օրերին ինքը հանրությանը խոստացել է խաղություն, խաղության օրակարգի հիման վրա է եկել իշխանության, խոսել է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, բայց երեք խորհրդարանում ասաց հետևյալը. Չկա երաշխիք, որ խաղության օրակարգը կարող է հաջողել. Չկա երաշխիք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում. Ու խոսեց Արցախը, այսինքն պատրաստ ցանկացած լուծման, որտեղ կապահովվի Արցախահայերի անվտանգությունը. Այսինքն, եթե կա խելամիտ մարդ, որ մտածում է Արցախահայությունը, Արցախը լինելով Ադրբեջանի կազմում, հնարավոր է ապահովել արցախցիների անվտանգությունը, դա կամ պետական դավաճանը, կամ իրավիճակից ընդհանրապես գաղափար չուն։ Այնոր շարունակ խոսում էինք, որ Նիկոլը տանում է Արցախի հայաթափման և վերջնական կործանման, հենց դրա մասն էինք խոսում։ Բաքվի Սումգայիթի ջարդեր իրականացնող Ադրբեջանից, Ռամիլ Սաֆարով ծնած Ադրբեջանից, ակնկալել, որ կապահովի Արցախայերի անվտանգությունը, դա մեղ ասած լուրջ չէ։ Ինքը երեք նաև ջարդեց իր հիմնական խաղաթուղթը, խաղաղության օրակարգը, հստակ ասելով, որ այս իմաստով էլ որևէ երաշխիք չկա։ Եթե անվտանգության առումով երաշխիք չկա, խաղաղության առումով երաշխիք չկա, այդ մնում այլևս ի՞նչ անի։ Ակնհայտ է, որ Նիկոլը Ալիևի հետ ունի ժամանակացույց, պայմանավորվածություն երկիրը հանձնելու։ Ու ակնհայտ է, որ այս շարժման ընթացքում այդ ժամանակացույցը առվազն խախտվել է, բայց պրոցեսը վերջնականապես կասեցված չի, պրոցեսը կդադարի և կավարտի միայն սրանց հեռացնելուց հետո։ Պետք է հեռացնենք իշխանությունից, քանի սրանք կան, այդ վտանգը կախված է մեր երկրի գլխին։ Ինչպես ենք հեռացնելու։ Այն, ինչ որ արել ենք այս ժամանակը հատվածում, այն ձեռքբերումները և մարդկանց հանակը և երկրում ստեղծված մթնոլորտը, որ ունենք, սրա հիման վրա պետք է կառուցենք հաջորդ փուլը։ Մենք ունեինք հանրահավաքների օրերին իրոք տասնյակ հազարավոր քաղաքացիներ, բայց մենք կարողացանք հասնել կազմակերպության այն բարձր մակարդակին, որ մեր հանրահավաքներին մասնակցող 20-30 հազար քաղաքացիներից ձևավորենք կազմակերպած կանոնավոր այդ բանը օգտագործում քաղաքացիական բանակ, որ կարող էր անազանցին ակցիաները հասցնել այն ծավալի, որ այլևս իշխանությունը չդիմանար։ Մենք պետք է ձգտենք դրան, մենք պետք է ձգտենք հասնենք այն մակարդակին, որ ոստիկանական ուժերը այլևս չկարողանան դիմադրել հանրությանը և զեկուցեն, որ իրավիճակը այլևս անկառավարելի է և քո իշխանությունը չեն կարող պահել։ Դրա բոլոր հիմքերն ու հնարավորությունները և հանրային տրամադրությունները կան, այլևս շարժման խնդիրն է, որ հասնի այդ մակարդակին, ու պետք է գնանք այդ ճանապարով, ոչ թե ասենք չկարողացանք, այսպես ասած կար ժամանակահատվածում, եթե չեն կարողացել հասնել դրան, պետք է հիասթափվել, հետ կանգնել, ընկճվել։ Ընդհակառակ այն արդյունքները, որ ունենք, դա լրջորեն հիմք է տալիս մեզ դրա հիման վրա ավելի լայն, ավելի մեծ պայքարի գնալու ու հաջողության հասնելու։